Օրերս Դամասկոսի առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցին և Սրբոս Թարգմանչաց ազգային ճեմարանը վնասներ են կրել գնդակոծման հետևանքով։ Կան նաև երկու զոհ ու տասնյակից ավելի վիրավորներ։ Մի քանի րոպե անց եկեղեցու բակում հավաքված հոգևորականները, ազգային ու միութենական պատասխանատուներն անվտանգության միջոցառումներ են ձեռնարկել։ Թեմակալ առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանի առաջնորդությամբ միասնական աղոթք է տեղի ունեցել։ Օգոստոսի 27-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Կենգուրու միջազգային մաթեմատիկական մրցույթում հաղթող ճանաչված և ամբողջ Հայաստանում ու Արցախում լավագույն արդյունքներն արձանագրած դպրոցականներին։ Հայոց ծովապետը շնորհավորեց հաղթողներին ու հորդորեց առավել նախանձախ ընտրությամբ ու ջանասիրությամբ շարունակել գիտելիքներ ամբարել հայրենիքին ամուր հենարան լինելու համար։ Պատգամեց պահպանել հայրերի կերտած դարավոր արժեքներն ու սրբությունները և որպես հայոց մշակույթի կրողներ հարստացնել այն սեփական մտքի գեղեցիկ արգասիքով։ Նորին սրբությունը գնահատեց նաև ծնողների, մանկավարժների և մրցույթի կազմակերպիչների ջանքերը։ Մրցույթի կազմակերպիչ ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանն ամենայն հայոց կաթողիկոսին ներկայացրեց 2013 թվականի Կենգուրուի արդյունքները, ապա մրցույթի մասնակիցների և կազմակերպիչների անունից երախտագիտություն հայտնեց հայրապետին, ամեն տարի ավանդաբար երիտասարդներին ընդունելու և հայրական պատգամը փոխանցելու համար։ Արդեն մի քանի ամիս է, ինչ վրաց ուղափար եկեղեցին իբրև իրեն պատկանող ունեցվածք է գրանցել երկու հնամյա մատուռներ, որոնք տեղի հայերի կողմից մշտապես ճանաչվել են որպես քրոջ և եղբոր վանքեր։ Այդ մասին գրում է Ախալցխակետ.net-ը։ Վանքերի պատկանելության մասին պահպանված պատմական տվյալներ չեն հիշատակվում։ Մատուռներից մեկի վրա կախոյի նշան մասամբ պահպանվել է մկրտարանը։ Երկրորդ մատուռը համեմատաբար ավելի լավ է պահպանվել։ Երևում են բարձր խորանը և մկրտարանը։ Սրբավայրերի կողքին մանկական տապանաքար կա, իսկ մոտակայքում հայկական արձանագրություններով քարեր, որոնք հավանաբար ժամանակին պոկվել և վայր են գլորվել Բարձունքից։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կայացավ կենտրոնական սրբադասման և ծիսական հանձնախմբերի համանախագահների հանդիպում։ Վեհապար հայրապետը ողջունելով բարձրաստիճան հոգևորականներին շնորհակալություն հայտնեց, որ լծված են մեր եկեղեցու առջև ծառացած խնդիրների լուծմանը։ Նորին սրբության օրհնությունը ստանալուց հետո ժողովականներն անցան սեպտեմբերին կայանալիք եպիսկոպոսական ժողովի օրակարգի և ժամանակացույցի քննարկման հարցերին։ Եպիսկոպոսական ժողովը տեղի կունենա սեպտեմբերի 24-ից 27-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և Մեծի Տան Ընկիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի նախագահությամբ։ Այդ օրերին Էջմիածնում կլինեն հայոց եկեղեցու բոլոր թեմերի առաջնորդներն ու եպիսկոպոսները։ Ըստ նախնական օրակարգի կքննարկվեն մկրտության ծեսի միակերպության հարցը և մեծ եղեռնի նահատակների սրբադասման կարգը։ Վիկտորիա Կարապետյան, եկեղեցական կյանք։ Օգոստոսի 27-ին 93 տարեկանում Փարիզի Իսիլեմուլինո արվարձանի իր տանը մահացել է ֆրանսահայ նկարիչ Ժան Սեմա Հովանես Սեմերջյանը։ Նա ծնվել է Արևմտյան Հայաստանի Սելես քաղաքում։ Կոտորածից խուսափելու համար հայրը ընտանիքը տեղափոխել է Հունաստան։ 21 տարեկանում հոր մահից հետո Ժանը տեղափոխվել է Փարիզ և ապրել այնտեղ մինչև կյանքի վերջը։ Ավարտել է Փարիզի Գեղարվեստի ազգային ակադեմիան։ Նրա առաջին ցուցահանդեսը բացվել է 1944 թվականին։ Ամեն ինչ սկսվեց 1951 թվականին, խոստովանում է նկարիչը։ Ես իրար հետևից 4 հեղինակավոր մրցանակ ստացա և իմ առջև բացվեցին պատկերասրահների դռները։ Իմ աշխատանքները սկսեցին ակտիվ գնվել և արդեն 37 տարեկանում ես անվանի դարձա ու հարստացա։ 20 տարի շարունակ Ժանսեմը ցուցադրվել է տարբեր թանգարաններում, հետո ունեցել սեփական ցուցասրահը։ 1978 թվականից նրա աշխատանքները մշտապես ցուցադրվում են Մաթինյոն պատկերասրահում, որը գտնվում է Փարիզի կենտրոնում։ Ժան Սեմն այն եզակի նկարիչներից է, ում անունով կենդանության օրոք բացվել է երկու թանգարան, երկուսն էլ Ճապոնիայում։ Այսօր նրա ստեղծագործությունները պահվում են աշխարի մի շարք հեղինակավոր թանգարաններում ու մասնավոր հավաքածուներում։ Աշխարի տարբեր երկրներում կայացած իր մի քանի տասնյակ ցուցահանդեսներից Ժան Սեմը միայն 3-ին է ներկա գտնվել։ 1997 թվականին արժանացել է արվեստի և գրականության, 2003-ին Ֆրանսիայի պատվո լեգիոնի շքանշանների։
Մայրաթորի Պարքևը ամենայն հայոց հայրապետ Գարեգին երկրորդի կողմից ժանսեմը ստացել է Ֆրանսիայի իր ցուցասրահում։ Հայրապետի Ֆրանսիա կատարած այցի ժամանակ էլ նկարիչը խոստանում է Հայաստան այցելել և շատ չանցած իր զավակների ու թորների հետ հյուրընկալվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Այդ այցի ժամանակ 34 կտավից բաղկացած հայտնի եղեռն շարքը նա նվիրում է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Նելի Ռաֆայելյան, Եկեղեցական կյանք։ Սորբոնի համալսարանի պրոֆեսոր, կանոնական իրավունքի դոկտոր Արամ Մարտիրոսյանը 4 օրով այցելել է Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Առիթը Գևորգյան հոգևոր ճեմարանում դասախոսություններն են։ Կանոնական իրավունքը եկեղեցու ներքին և արտաքին կյանքը կարգավորող օրենքների և որոշումների համակարգն է։ Հայաստանում կանոնագիտությամբ զբաղվողների պակաս կա, բացը լրացնելու համար է պրոֆեսորը Էջմիածնում։ Վեհապար հայրապետի տնօրինությամբ յուրաքանչյուր տարի մեկ ուսանող կմեկնի Սորբոնի համալսարան Արամ Մարտիրոսյանի մոտ կանոնագիտություն ուսումնասիրելու։ Չի կարծեմ, որ աստչապ թիվը ու թիվով ուսանողները բավական մեծ է, ուրեմն շատ ուրախացան իրալավ անգնգալ եղավ ինձի, իմ հայրեն լեզուս կիչմը դարպեր է իրենցին հասովորական հայրեն, բայց այն բարակայդակ երեկ առաջին դասախոսության ընթացքին կարծեմ բավական հետաքրքրվեցան, ուրեմն իրենց համար առիթ է լսել թե նյութեր, որուն մասին շատ հաճախ առիթյուն լսել և ուրիշ ձևով, այսինքն ֆրանսական համալսարանական տեսակետով, ուրեմն բայց ինձ համար թե աջույք է, թե հետաքրքրական բան է։ Արամ Մարտիրոսյանն ապրում է Ֆրանսիայում, դասախոսում Արևմուտքի հեղինակավոր համալսարաններում, տիրապետում է մի քանի լեզուների, հայ եկեղեցու կանոնական իրավունքը ուսումնասիրելու համար էլ տարիներ շարունակ գրաբար է սովորել։ Պրոֆեսորի առաջին դասախոսությունը հայ կանոնական իրավունքի պատմության մասին էր, իսկ երկրորդ օրը նա խոսեց Հովհաննես Օզնեցու կանոնագիրք հայոց աշխատության մասին։ Այն եկեղեցական իրավունքի վերաբերյալ առաջին աշխատությունն է։ Հովհաննես Օզնեցին այն ստեղծել է 8-րդ դարում, տարբեր դարերի խմբագրումներով մինչև այսօր կանոնագիտական հարցերում իբրև ուղեցույց է ծառայում։ Լուսինե Բալյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մատուռ մկրտարանում օծվում է այն խաչը, որը պիտի հասնի Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելյան թեմ՝ Սուրբ Վարդան Մայր տաճար։ Այս տարի լրանում է տաճարի օծման 45-րդ տարեդարձը։ Այդ կապակցությամբ վեհապար հայրապետը խաչաձև մասնատուփով Սուրբ Վարդան զորավարի մասունքն է նվիրել տաճարին։ Այն օրտնվեց ու սրբագործվեց։ Սուրբ Վարդանի մասունքն անցյալ տարվանից է պահվում մեր եկեղեցու գանձատանը, հավատացյալներից մեկն է նվիրել։ Ավարայրի դաշտի այն քարը, որի մոտ ըստ ավանդության նահատակվել է Վարդան Մամիկոնյանը, երկար տարիներ տարբեր եկեղեցիներում պահվել է իբրև սրբություն, ապա մասնատվել և տարածվել աշխարհով մեկ։ Հետ այսու ամեն շաբաթ, որ մենք առիթ ունենանք այցելելու մեր թեմի եկեղեցիները և արևելյան թեմի մեջ մոտավորապես գոյություն ունին 65 եկեղեցական համայնքներ, ամեն շաբաթավերջին այդ մասունքը, այդ խաչը մենք պիտի դանինք մեզ հետ, որպեսի տարբեր եկեղեցիներու մեջ, տարբեր համայնքներու մեջ օրհնենք մեր ժողովուրդը այդ մասունքով, որպեսի Սուրբ Վարդանի ոգին ներշնչե մեր ժողովրդի զավակները, որպեսի այսօրվա պայմաններու տակ այդ ներշնչումով մենք եւս շարունակենք պահել և պահպանել մեր ավանդությունները, մեր սրբազան հավատքը, սիրենք մեր հայրենիքը, սիրենք Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Խաչի օծման արարողությանը ներկա էր նաև հեղինակը, Հայկ Մխիթարյանը։ Նա օգտագործել է խաչքարային մանրանկարչության, արվեստի բնորոշ նախշեր ու պատկերներ։ Խաչն արծաթյա է, զարդարված կիսաթանկարժեք քարերով։ Խաչը հանդիսավորությամբ խորանին կտեղադրվի սեպտեմբերի 15-ին, Նյու Յորքի Սուրբ Վարդան Մայր տաճարի տոնի օրը։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Տիկին Մարիամն Արցախից է, տարիներ առաջ ուխտել է արու զավակ ունենալու դեպքում ընծայել եկեղեցուն։ Առանձնակի հուզումով է սպասում հարիճավանքի ավագ դպրոցի ընդունելության համար որդու քննության գնահատականին։ Երազում է նրան հոգևորականի զգեստով տեսնել։ Բոլոր դրական մարդկային որակները հոգևորականի մեջ են, որ ինքը նաև հասարակության համար է օրինակ ծառայում, այսինքն առաջինը, որ Աստծո ծառայ է,
եւ հոգեվոր փրկությունը ժողովուրդը կարծես թե որպես հոգեվոր միջնորդ իրենից է ակնկալում։ Գևորգյան հոգեվոր ճեմարանի Բաքում Թրբանջան ընծայարանի դիմորդներից յուրաքանչյուրն է հուզված եւ լարված։ Մինչեւ վերջին վարկյանը տղաները կրկնում են պարապում։ Դիմորդները քննություններ են հանձնում հայոց լեզու, գրականություն, հայ ժողովրդի պատմություն, օտար լեզու, երաժշտություն առարկաներից։ Քանի որ երազանքս է, պատրաստ եմ բոլոր դժվարությունները հաղթահարել, որ հասնեմ իմ երազանքին։ Անցած տարվա համեմատ այս տարի հարիճավանքի Թրբանջան ընծայարանի դիմորդների թիվը մի քանի անգամ ավելացել է։ Մեկ տեղի համար 5 դիմորդ կա։ Տեսչի մեկնաբանությամբ իրենք ընտրության հնարավորություն ունեն եւ կընդունվեն լավագույնները։ Դիմորդները Հայաստանի տարբեր մարզերից են եւ Արցախից։ Մենք որոշակի աշխատանք ենք տարել Հայաստանի տարբեր թեմերում եւ պատմել ենք, ներկայացրել ենք հարճավանքի ընծայարանի մասին եւ այս տարի մենք ունենք այ պատկերը, որ տարբեր բնակավայրերից դիմորդներ ունենք եւ հետաքրքրությունը բավական բարձրացել է։ 2012 թվականին ամենայն հայոց կաթողիկոսի տնորինությամբ վերաբացված հարիճավանքի հոգևոր ընծայարանը ավագ դպրոցի կարգավիճակ ունի։ Դպրոցը հաջողությամբ ավարտողները հնարավորություն են ստանում ուսումը շարունակել Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Լուսինե Բալյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Օրերս Նարեկացի արվեստի միությունում բացվեց մանրանկարչուհի Լի Տամիրճանյանի ու նրա սաների տերունական մանրանկարների ցուցահանդեսը։ Ներկայացված էր աստվածաշնչյան թեմաներով շուրջ 50 աշխատանք, որից 20-ը Լիլիթի, 30-ը սաների գործերն էին։ Ներկային Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, մայրաթորի միաբաններ, հոգևոր հայրեր, արվեստագետներ, տարբեր եկեղեցիների երիտասարդաց միության անդամներ։ Մանրանկարները նկարելու համար նախ շատ համբերություն ու պետք հասկանալ նկարի իմաստը, խորուրդը։ Լիլի Տամիրճանյանն ավարտել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտը։ Աշխատում է Մատենադարանում, իբրև մանրանկարիչ, կատարելով ընթորինակություններ հայ միջնադարյան մանրանկարչությունից, միաժամանակ կատարելով ինքնուրույն գործեր ու գրքերի ձևավորումներ։ Ինձ հոգեհարազատ է աստվածաշնչյան թեմաներով ստեղծագործելը, քանի որ դա բուն հայկական ազգային արվեստ է, ասում է Լիլիթը։ Ուրախ է, որ այսօրվա երիտասարդները ցանկանում են զբաղվել մանրանկարչությամբ։ Ես ողջունում եմ երեխաներին, որ այսպես ինքնամոռաց մեծ սիրով նվիրվում են այս արվեստին։ Ճիշտ է, այդ քայլերը առաջին քայլերն են իրենց ոմանց մոտ տարիների աշխատանքի եւ փորձառություն, բայց որքան էլ որ փորձառությունը քիչ լինի, նրանց մեջ սերը այնքան մեծ է, որ ստացվում է բավական գեղեցիկ արդյունք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան թեմի առաջնորդ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանի հրավերով Լիլիթն աշխատել է նաեւ առաջնորդարանի Գրիգոր Զոհրաբ կենտրոնում։ Ավետարան է պատկերազարդել, նաև արտագրել 4 ավետարանների ամբողջական տեքստեր ու նվիրել Մատենադարանին։ Լիլի Տամիրճանյանը նորովի է ներկայացնում կրոնական թեմաները, շարունակելով պահպանել միջնադարյան մանրանկարչության ավանդույթները, ասում են արվեստագետները։ Նա նաև սիրով արվեստը փոխանցում է սերունդներին։ Թադեոս և Բարդուղիմեոս Առաքյալների Հովնաթանյանից կրկնօրինակված այս կտավները շուտով իրենց տեղը կգտնեն Հրազդանի Սուրբ Խաչ եկեղեցում։ Ցուցահանդեսին հաջորդեց համերգային ծրագիր։ Հոգևոր ու դասական երգերի կատարմամբ հանդես եկան Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու երգչախումբն ու անհատ կատարողներ։ Նույն օրը Գրիգոր Լուսավորիչ երիտասարդաց միության անդամները ներկայացրեցին նոր հոգևոր կայքեջ՝ lusavorich.am։ Այստեղ կարելի է ծանոթանալ Երևանի մայր տաճարի տարբեր կառույցներին, Լուսավորիչ հայրապետի կյանքին ու գործունեությանը, նրա անունը կրող աղոթատներին, եկեղեցական տոներին, ինչպես նաև հոգևոր թեմաներով հոդվածներ ընթերցել, հարցեր ուղղել հոգևորականներին ու լսել ամեն կիրակի այստեղ հնչող քարոզները։ Երկար տարիներ գործում էր Լուսավորիչ երիտասարդաց մայր եկեղեցու երիտասարդաց միությունը, գլեմը, սակայն չուներ իր պաշտոնական հոգևոր կայքեջը։ Երկար տարիներ աշխատելով կայքեջի վրա, հիմա այսօր տեղի ունեցած շնորհանդեսը, որը պետք է բազմաթիվ հարցերով իր հոգևոր տեղեկատվությամբ օգնի մեր հավատացյալներին։ Այսօր ունենք բազմաթիվ այցելուներ երիտասարդաց միություն, որը իրականացնում է հոգևոր դասընթացներ, հոգևոր երկեցողության դասեր ենք անցկացնում, մանրանկարչության դասեր ենք անցկացնում, իսկ այդ ամբողջը նաև կա տեղադրված կայքում։ Կարծում եմ, որ ինքը շատ բան կտա, որովհետև այն մարդը, ով փնտրում է, նա գտնում է, իսկ այս կայքը հնարավորություն է տալիս այն մարդուն, որ փնտրում է, գտնել այն ամենը, ինչ որ նա կուզի։ Ինձ անձամբ
ես ինքս օգտվում եմ այդ կայքից, որովհետև հենց պետք է հասկանալ, թե ինչ տոն կա տոնացույցում, սրբի մասին որևէ նորություն կամ բարեպաշտական սովորություններից ինչ-որ բան հասկանալ, անմիջապես հղվում եմ մեր կայքին, որովհետև բավականին հետաքրքիր գրված է։ Կայքի ձևավորող Հրաչ Թադևոսյանը պատվոգիր ստացավ. Լուսավորիչ կետեյեմ կայքը կոգնի անհրաժեշտ տեղեկություններ ստանալ վստահելի աղբյուրից։ Վիկտորիա Կարապետյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Thank you.